Ազգային ժողովն այսօր քվեարկությամբ մերժեց Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցությունը դադարեցնելու մասին ելքմփակցության հայտարարության նախագիծը խորհրդարանի լիագումարնիստի օրակարգ ընդգրկելու հարցը։ Եվրասիական տնտեսական միության և ԵՄ-ի արեստական հակադրությունը չի բխում Հայաստանի Հանրապետության շահերից և վստահ եմ, որ մեզանից ձախ նստած խմբակցությունը ևս դա քաջ դիտակցում է։ Հակադրություն ընդհանրապես ելքդաշինքի կողմից ներկայացված նախաձեռնությամբ չի եղել։ Հակադրությունը, ես իմ ելույթում նշեցի, դա եղել է մեր հանրապետական գործընկերների կողմից ներկայացված փաստարկների մեջ։ Ազգային ժողովը քննարկեց նաև ԵՏՄ մաքսային օրենսգիրքը վավերացնելու հարցը։ Եվրասիական տնտեսական միության մաքսային օրենսգրքի մասին պայմանագիրը ստորագրվել է 2017 թվականի ապրիլի 10-ին։ Փաստաթղթավորման մեկ պատուհանի սկզբունք է ամրագրված օրենսգրքով, ինչը նշանակում է հետևյալը, որ եթե որևէ մաքսային ընթացակարգի ներքո տնտեսավորող սուբյեկտը արդեն իսկ ներկայացվել է համապատասխան փաստաթղթերը և այդ տեղեկատվությունը առկա է մաքսային մարմիններում, ապա համանման գործարք իրականացնելու ժամանակ այլևս անհրաժեշտություն չի լինի այդ փաստաթղթը ներկայացնելու։ Ուզում եմ առաջարկել բոլորիս դրական կողմնորոշվել, այսինքն կողմ քվեարկել այս պայմանագրի վավերացմանը, դրանով իսկ կանաչ լույս բացելով, վառելով Եվրասիական տնտեսական միության մաքսային օրենսգրքի պրակտիկ գործնության համար։ Պայմանագրի վավերացման դեմ արտահայտվեց ելքմփակցության ղեկավար Նիկոլ Փաշինյանը։ Անընդհատ պրոբլեմներ են ցակելու մաքսային այս հարաբերությունների հետ կապված, եւ երբ որ այս լավ ներկայացված հաստ թղթերը հանեն մեր հարգելի գործընկեր ռազմավարական մաքսավորներին ցույց տան, ասելու են «Էտը վսյո երունդա», հետո մի հատ ուրիշ թուղթ ենք անելու, ասելու են «Էտը վսյո երունդա», երրորդ թուղթը «Էտը վսյո երունդա»։ Ու ստացվելու է, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը 3 տարի փութաջանորեն զբաղված էր երունդաներին կողմ քվեարկելով։ Օրակարգի հաջորդ հարցը վարկային համաձայնագիրն էր, որով Ռուսաստանի Դաշնությունը մինչև 100 միլիոն դոլարի պետական արտահանման վարկ է տրամադրելու Հայաստանի կառավարությանը ռուսական արտադրության ռազմական տեխնիկայի մատակարարումների ֆինանսավորման համար։ Համաձայնագրի առաջին հավելվածով նշված է սպառազինության ցանկը, որը հրապարակման ենթակա չէ։ Էականորեն ամրապնդելու են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կարողությունները, ես ասում էականորեն, որովհետև դրանք տարածաշրջանային նշանակություն ունեցող զինատեսակներ են։ Քննարկումների ժամանակ հայտարարվեց նաև, որ պարտադիր զինվորական ծառայությունից խուսափած և 27 տարին լրացած անձանց գումարի դիմաց քրեական պատասխանատվությունից ազատելու մասին օրենքը երկարաձգվում է վերջին անգամ և գործելու է մինչև 2019 թվականի դեկտեմբերի 31-ը։